Վաղ առավոտյան ժամը 6-ից Թամար Աղուկասյանն արդեն ոտքի վրա է։ Վաճառականում տանտիկիններն արթնանում են Արեգակի առաջին շողերի հետ, քանի որ օրվա ընթացքում շատ անելիք կա։ Ավանեսյանների ընտանիքի մայրը օրը սկսում է միշտ նույն գործողություններով։ Թամարա տատը արթնանալուց հետո առաջին հերթին վառում է վառարանը։ Գազատար խողովակները վաճառական են բերվել մի քանի տարի առաջ, բայց անընդհատ նորանոր խոչընդոտներ են առաջանում կապույտ վառելիքը բնակիչների տուն հասցնելու համար։ Ուստի տեղացիների կենցաղում շարունակում են անփոխարինների մնալ փայտի վառարանները։ Տան կրակը վառելուց հետո տնտեսուհին սանրվում է և գոմի համար նախատեսված խալաթը հագնելով վերցնում դուռն ու շտապում փարախ։ Ավանեսյանները 3 կաթնատու կով ունեն, բայց քանի որ դաշտերում դեռ կանաչն առաջ է, դուռը կաթով լցնել չի հաջողվում։ Անասուններից յուրաքանչյուրը առավելագույնը 2 լիտր կաթ է տալիս։ Թամար տատը կովկիթության երկար փորձի հետ հասկացել է հեշտ կթելու գաղտնիքը։ Պետք է ընթացքում երգել։ Ումինչ նա քթի տակ մրմնջում է ծանոթ եղանակներից մեկը, ընտանիքի գլխավորը նստում է գոմի կողքին, ու ծխախոտը վառած սպասում, որ կաթնատուներին տանի առոտ։ Վաճառականում շուրջ 200 խոշոր եղջերավոր անասուն կա, բայց այստեղ տարածաշրջանի որոշ գյուղերի պես ընդունված չէ հերթ գցել, որով ամեն օր գյուղացիներից մեկը բոլորի անասուններին կհավաքի արածեցնելու։ Ուստի յուրաքանչյուրն անձամբ է հետևում ընտանի կենդանիներին։ Վերադառնանք տիկին Թամարային։ Ընտանիքի մայրը միայն կաթը քամելուց հետո է նստում մի քանի րոպեով հանգստանալու։ Թոշակով հնարավոր չի, այդքան ամեհին չի երեխայի թորնիկիտ օգնիս։ Դրա համար հողոք մշակում, կովուկ պահում, հավուկ պահում, որ մի քիչ բարելավին մեր ցավերի համար, մեր ցավոտ հարցերը մի քիչ լուծիք մուկ։ Կաթը հազիվ հերիքում, մենք մենակ չօգտվում, երեխաներիս հետ միասին օգտվում ենք հազիվ հերիքում, բայց որ ծոլի կալինում, որդում ենք, միսը վաճառում ենք, մենք էլ ենք վերցնում, քիչ էլ վաճառում ենք ու անասնակեր առնիք։ Վաճառականում արոտները բնակելի հատվածներից շատ հեռու են և դրանց հասնելու համար կենդանիները պետք է երկար ճանապարհ կտրեն։ Սրանից նրանց մկանները զարգանում, միսը համեղանում է։ Այդ մասին քաղաքում էլ շատերը տեղեկացած են, ուստի միսն իրացնելիս գրեթե խնդիրներ չեն լինում։ Վաճառականում անասնապահությունը զարգացած էր նաև սովետի օրոք։ 1956-ին գյուղի կոլտնտեսությունը լուծարվեց և վաճառականը դարձավ Սյունիք սովխոզի անասնապահական տեղամասը։ Անասնապահություն ամեն դաշտերը, որ կա, մեր խոթարքի տարածքները, ամբողջովին 30 հեկտար տարածքները, խոտը հարմն է հավաքում, 120 կլոխ անասուն ստղլ է պահում, ես պտքը խոտը մի ծմերն է, այդ գոմը 120 անասուն լալ տղվարում ալի, ամարնասունի սովխոզից մի հարո ատապիրում լալ, 240 մի ատադաբավուշն անասնապահան լապիրում, տանումնա երը յուրդը, ետո միջոյ Մսուրայի սեզոնը, այսինքն միջո նոյեմբերի, սարեր են պահում լա, հոկտեմբերի կսերի, սեպտեմբերի վերջերքեն, իջեցնում լա ստեղ բազին էդ 120-ը պահում, մնացող տանում էլի Սյունիք սովխոզում։ Են իսկական հերենգները, որ մայր կովերին լալ տեռնում, ալի, որ կովացում լալ, դրանք պահում լալ, են իսկական լավերի։ Իսկ է մնացող է խտորի մտորունին, տան հազում է սիկ կոմբինատին։ Վաճառականը Երաս սարերով այդ անասնապահությամբ, այդ ամբող Ռափանի ռայոնում ինչքան որ անասուններ էին պահում, աստան երկե հանդնաշիշ կերնածավնասրաշը եղավերթի ճարակ վերջի էլի, կար մի հատ ռայկոմ, մի հատ գոստկոմ, մի հատ կախսովետ, վաճականի տարած անասունները առանձնահատուկ էին, դրա համար գյուղին ասում էին կար միր վաճական։ Սովխոզների լուծարվելուց շատ ժամանակ չանցավ և վաճառականը համարվեց Կապանի թաղամաս։ Ձմռանը այստեղ բնակվողների թիվը հասնում է 300-ի, իսկ ամռան սկզբին գալիս են հովեքներն ու բնակավայրի կյանքը էլ ավելի է ակտիվանում։ Վաճառականը յուրահատուկ վայր է, այն տարածաշրջանում ոչ մի այլ գյուղական բնակավայրին նմանեցնել չի լինի։ Խուստուփի սրտի մոտ բազմած բնակատեղին պարզապես չէր կարող կրկնվող լինել։ Այստեղ զորեղը և բնություն է, և մարդկանց կամքը։ Վաճառականում փողոցները նեղլիկ են ու խառնիխուռ են։ Գյուղի ամեն տուն լեռնային թռչնի բնի պես ծարծ է եղել մի ժայռաբեկորի պրնկի, և ցածրից նայելիս կացարանները նմանվում են անառիկ ամրոցների։ Այդ նույն ժայռերի մեջ վաճառականցիկ միթիս հող են գտնում, որ մշակեն։
Զարմանալի է, թե ինչպես են տեղացիները քարերի մեջ ծիլ ու ծաղիկ, ծառ ու թուփ աճեցրել։ Կարծես քարից հաց քամող հայի կերպարը հենց վաճագանցիներին դիտելիս է ծնվել։ Չարչարում շատ է, բայց երադբերքը որվալում է, քաղցրալնում, համովալնում, որագինալնում, սնուտ սլերը սլիտրաչիկ տալիս, մակուր ջրով ջրումը, մակուր շատ որագին դերկալնում, իմ պապես պապա ասալամար յուղի լոբիտ, յուղ հետնա, առանց յուղ կարող ուսորդիս, նա արդեն չես Թեպետ վաճագանի անարգ դիրքը տեղացիներին հաջող դժվարությունների առջև է կանգնեցնում, բայց դարեր առաջ այն փրկել է վաճագանցիներին թուրքերի հալածանքից։ Նրանց նախնիները դիտավորյալ են բնակության համար ընտրել բարձրադիր տեղանքը, որպեսզի տափաստանի սովոր մուսուլմանի ոտքը չհասնի իրենց օջախներին։ Նախկին գյուղատեղին համեմատաբար հարթ ու բաց տեղանքում էր գտնվում։ Վաճագանցիկ տարածքն անվանում են Քոլու հանդամաս կամ պարզապես Քոլ։ Հնագույն կացութավայրը գտնվում է ներկայիս Վաճագանից 4 կիլոմետր արևմուտք, Խոստուկ լեռան արևելահայաց լանջին։ Գյուղատեղը վերագրվում է 10-11-րդ դարերին։ Այդ մասին վկայում է նույն ժամանակահատվածում կառուցված ու մինչ այժմ կանգուն Սուրբ Հովսեփ մատուռը։ Այս մատուռը կառուցված է 10-րդ դարում Սուրբ Հովսեփ անունով։ Այսրանից մի քիչ են կողմ, այդ ձորի մոտ կա Սուրբ Հռիփսիմե։ Խաչքարկա Սուրբ Հռիփսիմե և սրտ տեղադրված են կողքերին գերեզմանաքարեր։ Սրբության բեկ պահում սիրում ենք մենք շատ Քոլուն, որովհետև բավականին գեղեցիկ բնություն է, տուրիստները հաճույքով են գալիս այստեղ։ Եվ մի հետաքրքիր, չգիտեմ, սովորություն ասեմ, երբ ընկճված, այսպես ասեմ, վիճակ է մարդու մոտ, կամ շատ ուրախ է, միշտ այս եկեղեցում մոմ է վառում և կասեի, որ շատ զորավոր է։ Եթե Մոսկվայից էլ մարդ գալիս վաճականցի, նա պարտավորված է զգում, գոնե մեկ անգամ գալ ու այս եկեղեցում մոմ վառել։ Մեզ այսպեսի զրույց է հասել, որ նժդեհը հեռանալուց այստեղ մոմ է վառել ու խոստուպով անցել Մեղրի, Մեղրուց Պարսկաստան։ Ուզում եմ նժդեհի խոսքերին ասել, ակամայից հիշում եմ, ինչքան գալիս եմ այստեղ, հայացքդ մի կտրիր խոստուպից, որքան հաճախ, որքան շատ նայես այդ սև ու սև ամպերով ծածկված սարին, այնքան շուտ կգա, կհասնի փրկությունին։ Միգուցե հենց դա է, որ այս եկեղեցին այդքան զորավոր է։ Քոլը թերևս աշխարի ամենագողտրիկ անկյուններից մեկն է։ Հանդամասի գեղեցկությունը նկարագրելու համար համապատասխան բառեր չեն գտնվում։ Հսկայական տարածություններով ձգվում են ծաղկազարդ դաշտեր։ Դրանց մոտենալիս ականջիտ է հասնում վայրի մեղուների համահունչ տզոցը, որը միախառնվում է Վաճագան գետի աշխուժ խոխոջին։ Այս հատվածում գետի ջուրն այնքան զուլալ է, որ կարելի է ըմպել, բայց դրա անհրաժեշտությունը չկա։ Մոտակայքում հայտնի հացին աղբյուրն է։ Ասում են, որ աղբյուրի ջուրը բուժիչ հատկություն ունի։ Այն ապաքինում է ստամոքսի հիվանդություններ և մշտական գլխացավ ունեցող մարդկանց։ Բայց ջուրն այդ զորեղ հատկությամբ օժտվում է տարվա մեջ մեկ օր միայն, հուլիսի 8-ին։ Այս առեղծվածը իրականությունից հեռու է թվում, բայց շատ շատերն են անձնական օրինակով համոզվել դրա ճշմարտացիությանը։ Հացին աղբյուրի նկարագրությանը կարելի է ծանոթանալ Հայկ Խաչատրյանի հացապատում գրքում։ Ըստ նրա, հնում իշխաններից ու իշխանություններից փախած մի անապատական է եղել, որ 12 տարի ապրել է մի խուրձ լավաշով ու հացին աղբյուրի ջրով։ Հենց նա է մարդկանց հայտնել, որ հուլիսի 8-ին աղբյուրի ջուրը բուժիչ է դառնում, իսկ աղբյուրը անվանվել է հացի այն պատճառով, որ ջուրը կենարար է դառնում միայն լավաշը դրա մեջ թրջելուց հետո։ Իսկապես այս ամենը մի հրաշք է, որի տերն է Վաճագանցիկ, ու գյուղում ընդունված կարգ է ամեն ամառ նշված օրը ողջ բնակչությամբ Քոլի հանդամաս բարձրանալու։ Վաճագանցիկ ունեն նաև հացին աղբյուրի լրիվ հակապատկերը։ Քոլի հանդամասից ներկայիս Վաճագան տանող ճանապարհին Բալնոյ աղբյուրն է։ Սրա անվանումը դեռևս նախասովետական շրջանում կնքել են ռուս ճամփորդները, ովքեր երկար քայլելուց հյուծված փորձել են աղբյուրի ջրով ծառավը հագեցնել։ Բայց խմելուց հետո անասելի գլխացավ ու թուլություն են զգացել։ Պարզվում է, աղբյուրի ջրում հանքանյութեր կան, որոնք վնասակար են առողջության համար։ Բալնոյ աղբյուրը որոշ ժամանակ առաջ հանկարծակից համակել է։ Այս երևույթը նույնքան հանելուկային է, որքան ճաշալի գյուղի ամբողջ պատմությունը։
Ըստ պատմական հակիրճ տեղեկությունների, վաճագանցիները գյուղի այժմյան տարածք տեղափոխվել են 19-րդ դարի առաջին կեսին։ Սրանում կարելի է համոզվել նաև ուսումնասիրելով տեղի գերեզմանոցում պահպանված անտիկ տապանաքարերը։ Դրանցից մեկը պատկանում է նոր գյուղի առաջին քահանա Հովանես Վեզիրյանին։ Վաճականցիները իջել են վաճական 1817 թվականի Հունիստանի պայմանագրից հետո, երբ որ արդեն սահման եկավ հասավ ողջի գետը, արդեն իրանք հանգիստ իջան այդ գյուղը, այստեղ արդեն 1820-ականի թե քանի ֆոնդա այստեղ առաջին քահանան է, 40 տարի այդ գյուղում քահանա է եղել, մահացել 1878 թվականին, շատ գրագետ մարդ է եղել, գյուղի չափաբերականը ծխակ հանգիստը մի քանի լեզու այն մասին շուշի ստացել ու միշտ զարմանում էի, որ ոնց այս մարդը հուշ չի թողել, էլի գյուղի մասին պատմություն չի թողել, բայց հետագայում պարզվեց, որ թողել այդ պատմությունը, եթե պետք է մենք անենք։ Տեր Հովանեսի թողած չափաբերական մատյանների շնորհիվ վաճագանցիները կարողանում են փոքրիշատե պատկերացում կազմել իրենց նախնիների ապրելակերպի վերաբերյալ։ Գրագիտությունից զատ քահանան աչքի է ընկել նաև հումորի զգացումով և ճարտար, բայց հաճախ հայտող լեզվով։ Գյուղի մեծահասակները այդ բացառիկ մարդու մասին մի ծիծաղաշատ պատմություն են հիշել, որը փոխանցել են իրենց թոռներին։ Ուրեմն առաջ այդ ադրբեջանցիները, որ գալիս էին գնում իրանց յայլաները, սարերը, հիմնական այդ որ գնում էին խորհրդակցել ու թե ինչ անեն, ոչ չանեն, որ ժողովրդին վնաս չտան, արդերը չտորեն, հանդերը չտորեն, այդ քահանան էր գնում բան էլի մասլահատի ոնց որ խորհրդակցության, գալիս են այդտեղ Հովանեսին տանում են բանը, Արաքսի ափը, դեղ որպես խորհրդակցեն հյուր են կանչում էլի, դեղ իրանց մոլանդը մի բոյով մարդ ալի, շատ բոյով, դեղ Հովանեսը բոյով կարդ մարդ ալի, իսկ էր մի հանոր են այդ պեիս տարի, մոլա այդ ասել են բանդյան, մոլա ասել են սրա հետ, ինք էր չունեսել, ինք խոսկա շատ մարշարա, մոր շատ ա։ Ոպշմ գնում են, ոտում են, խում են, ինչ են անում, մոլան, ասմա քեչ մի հանեսին, ասմա նիշիցայի որձեն, գովի, կավարում, Արա ասմա բան, մոլա ասմա բան, լահասարակ բանա, չես հասկանա ոտի արդին, առակ սիարդին եչ ուստեր, կանան չեն է մնում կետ մանք ուստեր, կետ էլ բանա անվել, ովշում, հարձեր լուծում։ Հովանես Աբգարի քահանա Վեզիրյանի դիմանկարը կախված է վաճագանի կենցաղի տան պատից։ Այստեղ են նաև մինչև 1900 թվականը ծնված վաճագանցիների պատկերները, հայտնի մշակներ, վաճառականներ, բազմազավակ մայրեր, անվանի գիտնականներ։ Տարածաշրջանում ոչ մի գյուղ իր նախնիների մասին այսքան ամբողջական տեղեկատվություն չունի։ Մշակութային այդչափ մեծ հարստության համար վաճագանցիները պարտական են իրենց համայուղացի տաղանդաշատ նկարիչ Սարգիս Մանգասարյանին։ Վարպետի հիասքանչ գեղանկարներով ողջ արվեստասեր հասարակությունն է հիանում։ Առհասարակ վաճագանցիների մեծ զարգացած է նկարչական ճյուղը։ Երկրում և մասնավորապես մեր քաղաքում ճանաչում գտած նկարիչներից շատերը մորական կամ հորական կողմով վաճագանցի են։ Իդրամ Մանգասարյան, Ռոբերտ Լևոն և Դավիթ Կամոյաններ, Ռուբեն Կոստանդյան, Վահրամ Խաչատրյան, Նունիկ Խաչատրյան։ Եվ բոլորովին զարմանալի չէ, որ մի փոքրիկ գյուղից այսքան տաղանդներ են ծնվել։ Այն գեղեցիկ բնապատկերները, որոնցով վաճագանի շրջակայքն է պատված, չէին կարող անհետք մնալ գյուղի ժառանգների գենետիկ հիշողության մեջ։